Արամ Զավենիչ ասում է, ժողովուրդը 5000 դրամ փող է վերցրել, դրա համար ենք այսօրի հասել, հա։ Դրա համար է հիմա թուրքը նստած Ջերմուկում։ Եթե այս երկաթյա տրամաբանությամբ առաջնորդվենք, ապա վերջի համապետական ընտրությունները Քաղաքացիական պայմանագիր կուսակցության օրոք է եղել 2018 թվականին, 2021 թվականին։ Ուրեմն 680 հազար մարդ սենց 5000 դրամ ա վերցրել եւ ընտրել է Նիկոլ Փաշինյանին, կարող է դրա համար եք թոշակները բարձրացնում, հիմա էլ ուզում եք 10-10-ական 1000 դրամ տաք, որ էլի ձեզ ընտրեն։ 2000-ականներին դու էլ ես վարչապետ եղել։ Դու էլ ես Թուրքիայից լոլիկ ներկրելու այն հայտնի ջատագովը, որ ասում ես ճանապարհները բացվել է ու մենք թուրքերի հետ հավեսով առևտուր ենք անելու։ Դու քո ժողովրդին ասում ես 5000 դրամով իշխանություն են ձևավորում, իսկ դու քո հայրենի մարզի դարպասները լայն բացում ես մեր թշնամիների առաջ։ Հիմա ո՞վ է բարոյականը։ Դու, թե քո ասած 5000 դրամ վերցնող։